գինու միջազգային ցուցահանդես Դյուսելդորֆում, գինու եւ ալկոհոլային խմիչքների միջազգային ցուցահանդեսներից մեկը Դյուսելդորֆում, գինու ազգային գործակալության ֆինանսական աջակցությամբ եւ վրացական գինի ասոցիացիայի կազմակերպությամբ ցուցահանդեսին ներկայացված էին 25 վրացական գինեգործական ընկերություններ։ 3 օրերի ընթացքում վրացական տաղավարում մարդաշատ էր, որտեղ գինու մասնագետները, լրատվամիջոցների ներկայացուցիչները եւ ցուցահանդեսի հյուրերը հնարավորություն ունեցան համտեսել վրացական գինին եւ գործարար բանակցություններ վարել վրացի արտադրողների հետ։